Ավանդական կարմիրի փոխարեն բանկի խորհրդանիշ կանաչ ժապավենը կտրված է, մասնաճյուղի նոր շենքի դռները բաց հաճախորդների առջև։ Կոմիտասի մասնաճյուղի նախկին մասնաշենքը բանկի չափանիշներին չէր համապատասխանում։ Տարածքը հնարավորություն չէր տալիս մատուցել վարկավորման ծառայություններ հիմնականում, եւ սպասարկումն էլ կատարվում էր շատ քիչ քանակությամբ աշխատակիցների միջոցով։ Ինչպես տեսնում եք, շատ ժամանակակից եւ մեր ստանդարտներին համապատասխան գրասենյակ է, հարմարեցված է մաքսիմալ, որպեսզի հաճախորդները իրենց ուրեմն հարմարավետ եւ լավ զգան, պատշաճ սպասարկում ստանան։ Ամերիաբանկը մայրաքաղաքում ունի 4 մասնաճյուղ, 2012-ին բացվելու է 5-րդը՝ Գարեգին Նժդեի հրապարակի տարածքում, եւս մեկը Գյումրիում։ Շեշտը դնելու են մանրածախ բիզնեսի զարգացման վրա։ Բոլոր այն ծառայությունները, որոնք մենք այսօր ունենք եւ մատուցում ենք, ստեղ նույնպես մատուցվելու են։ Կա վարկային առանձին բաժին, որը բաղկացած է լինելու առնվազն 4 վարկային մասնագետներից, ունենք 4 հաճախորդների սպասարկման մենեջերներ եւ դրամարկղային հանգույց։ Կոմիտասի մասնաճյուղի վարկային ներդրումն այս պահին 150 միլիոն դրամ է, 2012-ին կհասցնեն 1 միլիարդի։ Թամարա Գուրգենյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։